Հանուն հոր և որդվո և ոգույն սրպո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի ունգնդիր ընտերցողներ։ Այսօրվան ավետարանի մեջ մեր դերն ու փրկիչը Հիսուս Քրիստոս եզակի հայտարարություն մնե, որ կգադարե իր աշակերտներուն և հետևողներուն, և ինչու չէ, նաև մեզ մե յուրաքանչյուրին, որպես քրիստոնյա, ըսելով թե մենք այս աշխարհեն չենք։ Զարմանալի է, թե ինչպես կգրնանք այս աշխարհի մեջ ապրելով այս աշխարհեն չլավ։ Այս հարցը ունի աստվածաբանական մեծ նշանակություն և բացատրություն, սակայն ես այդ չէ, որ պիտի ներկայացնեմ ձեզ, այլ պիտի փորձեմ այսօրվան կյանքի իրականության հետ կապել, որպեսի մեզ մե յուրաքանչյուրը քիտնա և ինքզին քննելով հաստատե, թե Քրիստոսի այս խոսքը իրեն նաև կպատկանին թե չէ, այլ խոսքով դուն այս աշխարհեն ես թե չէ։ Քրիստոսի այս խոսքը սվեցավ իր խաչելության նախորդող օրերուն և գգոչվի որպես վերջին խրատ իր սիրելիներուն և հետևորդներուն, սակայն ավելի կարևոր իմաստ մգգրե իր մեջ։ Այս խոսքերը նաև սկաստացուցիչ նախասկուշացում մնե, որ գուդա իր աշակերտներուն։ Նախ իր խոսքերը գսկսի սիրո պատվիրանով, որ նաև եղավ վերջին հրաժեշտի պատվիրանը, որում մասին ուրիշ արիթով պիտի խոսինք, ասիգա կպատվիրեմ ձեզի, որ մեկս մեկ սիրեք։ Այս սիրո պատվիրանը գներգայացվի երկ կողմանի, Աստուծո սերը մարդուն նկատմամբ և մարդուն սերը Աստծո նկատմամբ։ Անդրադառնալով մարդկային սիրույն, անհնար է, որ մարդը գադարյալ և ամբողջական լա իր սիրույն մեջ։ Միայն Քրիստոսի սերն է, որ գրնագադարյալ և հավիտենական լալ և հետևաբար, եթե անհատմը Աստուծո կողմ է ընդրվի և սիրվի, անոր բնական արդյունքը պիտի լա մարդոց ադելությունը իր նկատմամբ, և այդ ադելությունը նախ և առաջ ուղված է Աստուծո, այսինքն, քանի որ Աստված մեզ սիրեց, մարդիկ կադեն մեզ, հետևաբար այդ ադելությունը Աստուծո ուղված է։ Մեր դերը գշարունակե իր խոսքերը ավելի բարձապանելու այս պարտ երևույթը ասելով. Եթե աշխարհեն եղած լայիկ, աշխարհ իրենները կսիրե, բայց որովհետև աշխարհեն չեք, հապա ես ձեզ աշխարհեն ընդրեցի, անոր համար աշխարհ ձեզ կադե։ Շատ բնական ու դրամապանական է մեր դիրոջ այս հայտարարությունը, և աշխարհի սերը մեր հանդեպ շատ բնական արդյունք պիտի ըլլար մեր սիրույն աշխարհի նկատմամբ։ Աշխարհեն եղողը պիտի ապրի այնպես, ինչպես աշխարհայինները կապրին, և պիտի սիրե այն, ինչ որ աշխարհայինները կսիրեն։ Սակայն այստեղ ճակատագրական և մեծ փոփոխություն մնե, որ կգադարվի որոշ մարդոց կյանքի մեջ։ Անոնք անակնկալորեն կգերբարանափոխվին և կթաթրին այս աշխարհի իրենց պատկանելիութենեն և կապրին քերիվեր կյանքը, որը անըմբռնելի կլամույս մարդոց, որոնք չեն գրնար հասկնալ, թե ինչպես այդպիսիներ այս աշխարհի մեջ ապրելով հանդերձ այս աշխարհեն չեն։ Ովքեր են անոնք, որոնք այս աշխարհեն չեն։ Հավանաբար այս հարցը նաև ձագի ոչ թե միայն այս աշխարհայիններ են,
որոնք այս աշխարի մեջ կապրին, այլ նույնիսկ գարկմը այս աշխարհեն չեղող, այս ճշմարտությունը չհասկացող և աշխարի մեջ ապրելով աշխարհային քաղաքացի ըլլալու գերբարանքը գրողներու մտքին մեջ։ Քրիստոնեական մեծ և ամենագարևոր ու անժխտելի ճշմարտություն է, որը պետք է տավանի յուրաքանչյուր քրիստոնյա, որը մկրտված է Քրիստոսով և նոր ծնունդ ստացած։ Ան, այսինքն քրիստոնյան, Սուրբ ավազանի մեջ մկրտվելով երկրորդ ծնունդ մնևոր կունենա, և այդ ծնունդով մարդկային օրեն կատարված առաջին ծնունդը չեղյալ համարվի, և այլևս ինքը դառնա երկնավոր քաղաքացի, ծնած վերեն հոգիով, մարմնով ժամանակավորապես կապրի աշխարհիս վրա, սակայն իր հոգին աշխարհային չէ, այլ երկնային, և երբ աշխարհիս վրա իր բանտխտության ժամանակը ավարդին հասնի, ետ պիտի վերադառնա այնտեղ, որտեղ են, որ եկավ։ Ինչպես որ հայմը Չինաստանի մեջ ժամանակավորապես ապրելով չի գրնար չինացի ելալ, մտայնությամբ, հոգեպանությամբ ու մասնավորապես արդակին դեսկով, նույնպես և քրիստոնյան, ապրելով այս աշխարի մեջ, չի գրնար աշխարհայիններուն գերբարանք ունենալ և նմանիլ անոնց, և կամ գրել անոնց հոգեպանությունն ու գեղծ գերբարանքը, չի գրնար անոնց նման հպարտ, նախանց, փարգացող, սդախոս, մարդասպան, քող և ավազակ ելան։ Քրիստոսի այս մարգարեական խոսքերը բացարձակ ճշմարտություններ են այս օրերուն համար նաև։ Այս աշխարհի մարդիկ գադեն Քրիստոսի որդիները, և պատճառը շատ բարձ է, քանի որ և մեր տիրոջ խոսքերով, եթե աշխարհ ձեզ ադե, կիցեք, թե ձեզ մե առաջ, զիս ադեց։ Անհաջո պիտի ելա մեր ներկայությունը անոնց կյանքի մեջ, պիտի խուսափին մեր ներկայությունեն և պիտի չուզեն մեզ լսել, քանի որ անոնք մեր կյանքին ու փարոյականի մեջ իրենց մերկությունը պիտի գտնեն աստվածային շնորհեն։ Բարք գուդանք Աստուծո, որ մեզի հայտնեց բոլոր ճշմարտությունները և մասնավորապար այս ճշմարտությունը, որուն հետ թեմ հանդիման եկան պատմության մեջ բոլոր քրիստոնյաները և այսօր նաև մենք։ Քրիստոսի այս խոսքերը այսօր մեր հավատքը նժարի վրա գտնեն, գիտնալու, թե արդյոք մենք ուղիղ հավատքի ու հոգևոր ճանապարհի մեջ ենք։ Պատասխանը շատ հեշտ է, եթե այս աշխարի մեջ գաբրիս հեզ ու սահուն գյակմը, եթե սիրված ես բոլոր աշխարհայիններուն գողմեն, ուրեմն հոգևոր գյանքիտ մեջ թերություն մգա, ուրեմն դու մորցած ես, թե դուն այս աշխարհեն չես, և փորձած ես համագերբվիլ և շաղվիլ այս աշխարհին հետ, և կդած քեզի համար հաջելի և հեզասահ գյանքմը ու անով բավարարված։ Պետք չէ սխալ հասկնանք, սիրելիներ, մկրտված, Աստծո կողմէ ընդրված և սիրված լալը բնավ և երբեք երաշխիք չէ, թե մենք ինչ ալ ըլլան պայմանները, ինչքան ալ մեղք գործենք ու երբեմն համագերբինք աշխարհիս մտայնության հետ, գամա թե ագամա, մենք պիտի մնանք երկնային քաղաքացիներ, ոչ և ոչ։ Ամենամեծ օրինակը, որ ունինք մեր ձեռքերում մեջ, Հուտա Արաքյալն էր, որը մեզ մեջ շատ ավելին էր, Քրիստոսի կողմէ ընդրված 12 Արաքյալներեն մին, Սուրբ Հոգին ստացած և նույնիսկ Արաքյալներուն հետ միասին հրաշքներ գործեր, սակայն ընդրեց 30 արծաթը
և այդ իսկ եղավ իր ճակատագրական սխալը, որում պատճառով թատրեցավ երկնային քաղաքացի ելալե ու աքսորվեցավ դեպի դժոխք։ Աղոթենք միասին։ Դեր, պարկ կուդանք քեզի այսօրվան ավետարանի խոսքերուդ համար, որոնք մեզ գսկաստացնեն մեր այս օրերու հարցագումներեն ու մեղքինը դերեն։ Դեր, մարմնով դգար լալով հանդերց հոգով հոժարենք բոլոր նեղություններն ու ադելությունը հանցն առնել քո անվանդ համար։ Սակայն երբեմն այդքան գնեղ է մեզ մեր շրջապատը, և շատ հաճախ մեր ամենեն մոտ քույր, եղբայր, ամուսին, գին, հայր կամ մայր, և մենք ստիպողաբար շահելու անոնց սերն ու համակրանքը, գհերանանք երկնային քաղաքացի լալու մեր հանգամանքեն։ Եվ սակայն տուն դեր քեզ պարկ, մեզ առանցին չես լքեր, այլ ամենօրյա սուրբ խոսքերովդ կսկաստացնես մեզ արթուն մնալու և կուգամքիդ համացայն ապրելու։ Պարկ և երկրպագություն քեզ, հորդ և սուրբ հոգիդ հետ միասին, միշտ և հավիտյանս հավիտենից ա